Artsakh mer arach hayots az kachkach charten shon turkin o kaylen karach uzmen gnayin chakat unem 60 nas mart chem asna gorchunas este inchom karumem okhnem hey Ամեն մեկ կարելուս մտածում եմ, որ կարող այն տղան ամրսում դիրքերում։ Բրահամատ, սայն երանդը, կարողությունը, սերը, հավատը դնում եմ ես քնապարկի մեջ։ Ուս սավան պեղբով լավ են, պետի վեր լավ են, ու պստա համատ մեր ջահելները։ Ուղեկի համպելություն ապետ, ու մնանք ինչքան պետք է։ Մենք թե օգտակար լինենք մեր երեխաներին, ամեն մեկը ինչ ոք կարողանում ալխնումա։ Կան հահագին կամավորականներ, որ սրտանց եկած օրը գիշոր աշխատում են։ Մենք սնվով ենք եկել 8 հոգով, 7 տղա մի աղջիկ, տարբեր տեղերից, 2 հոգի Մոսկվայից, ես ու մի հատ էլի տղական, մի հոգի Ֆրանսիայից, կամավոր ենք, եկել ենք ինչ ոք կարանք օգնենք։ Մենք չենք սկսել այս կռիվը, դեռ մենք պետք է պայքարենք։ Երբեք չենք խուսափել այդ պայքարից, որտեղ հայրենիքը պահանջում է։ Չունեք ոչ մի այլ տարբերակ, չկա տարբերակ, պետք է կանգնեք ու մնաք կանգնած, վերջ։ Ձեր զարգեք տեղեր, ձեր զարգեք քաչքաչ, ջարդենք շուն թորքին, քայլենք մենք առաջ։ Միայն թե զինորները աղոտ քարով վերադառնան իրենց մոր գիրկը, տղամարդիկ իրանց կնոջ մոտ վերադառնան։ Հաղթություն, միայն հաղթություն։ Արցախը կա, հայոց քաջերն են, հարկ հայոց բանակին։